վստահում եք Սերժ Սարգսյանին։ Անկեղծ բոլորին էլ վստահում եմ, անկախ բոլոր հանգամանքներից, ես միշտ իմ բոլոր հարցազրույցների մեջ ասել եմ, մենակ ղեկավարությունից չի կախված երկրի, ազգի լավ լինելը, բավարար լինելը, պետք է բոլորն էլ իրանց ճիշտ պահեն։ Եւ ժողովուրդը, հիմա տեսեք ինչքան սիրուն է, բարեկարգել են փողոցները, կարգավորել են, մեղադրում են քաղաքապետարանի ղեկավարությանը, բայց չէ, թող գնան թույլտվություններով ամեն ինչ։ Նույն բանը արել է եւ Սերժ Սարգսյանը եւ կապ չունի այդ աթոռին նստած կլինի Նիկոլ Փաշինյան, Սերժ Սարգսյան, եթե մարդիկ իրանց պատշաճ չպահեցին, երբեք ոչ մի բանը երկրի համար լավ չի լինի։ Անունը երբեք կապ չունի։ Միևնույնն է, ոնց ասեմ, գահը, պաշտոնը, դա քաղցր բան է, ով էլ նստի, միևնույնն է, նույն բաներն անելու է։ Նույն կարգավիճակով ես էլ նստեմ, դուք էլ նստեք, անելու ենք։ Մեր հարազատներին, մեր մտերիմներին միանշանակ տարբերելու ենք։ Հեչ կապ չունի, բոլորն էլ իրանց անելիքը անում են ու ոչ Սերժ Սարգսյանը, ոչ մնացած ղեկավարները մենակ չեն անում ոչինչ։ Այդ թող կողքերից չասեն, էս արեց, չկա տենց բան։ Բոլորը միասին են անում ամեն ինչ։ Դրա համար թող գոնե լավ բաներ մտածեն, լավ բաներ անեն։ Ժողովուրդն էլ մի քիչ հավասարաչափ թև ու թիկունք լինեն։